Հավատում եմ ինչ որ ասում եմ վարչապետը, նա ուղղակի ասելու համար չի ասում, ես համոզված եմ, որ ինքը այդ համոզմունքի կրողն է, ես կարծում եմ Սուրբ, այս կատարվող աշխատանքների մասշտաբի պատճառով, հա, քանակի և մասշտաբի պատճառով, երբեթե ինչ որ հարցեր մի քիչ հետաձգվում, ես կարծում եմ Շանթի հարցը անպայման լուծվի Շանթի սրտով, այսինքն արդարացումով։ Այս վերջերս ասուլիս պետք է կանար, որտեղ պետք է քննարկվեր այդ հարցը, նաև Շանթ Հարությունյանի ընկերները պետք է լինեին, այդ ասուլիսը հետաձգվեց կապված նրա հետ, որ նրանց կյանքին վտանգ է սպառնում, արդյոք ձեր կարծիքով կա նման ինչ-որ վտանգ, որ կարող է նրանց սպառնալ, որի հետևանքով նրանք կարող են պարզապես լռել ու ինչ բարձրացնել? Ճիշտ ասած, ես ինֆորմացիան չեմ տիրապետում և ընդհանրապես ավելի հակված եմ հավատալու մարդկանց ասածներին։ Mm-hmm.